Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության համակիրը նույն կուսակցության Շիրակի մարզի Անի համայնքի պատասխանատուի եւ այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների տվել է 70-ից 200 հազար ՀՀ դրամի չափով ընտրակաշառք։ Խմբի անդամներն իրենց հանցավոր գործունեությանն օրինական տեսք հաղորդելու նպատակով ընտրակաշառք ստացող անձանց փաստաթղթավորել են որպես նախընտրական ակտիվիստներ, կամավորներ եւ տարածքային պատասխանատուներ, նրանց վճարելով ոչ թե փաստացի կատարված աշխատանքի, այլ ընտրություններին նախապես պայմանավորված ձևով քվեարկելու խոստման դիմաց։ Մարդ մուրդ է բռնե, հա։ Հա, նորմալ եմ կենում, որ հեչ մեկին թեմա չեն, էլի, որ սա կամավոր, որպես եթե բաներ եղնի, որպես կամավոր, հեչ մեկի հեչ բան հետ կապ չունի։ Իսկ կան թղթերի մեջ ինչ ջան։ Չեմ կրն ընկերս տում դի հասցում որ տա մեր բան, որ չտարվենք հեչ մեկս դիպ ջան։ Դիկ մեկ է։ Դες թեզեր։ Ինչ հարց պատասխան որ կյանի, դու ոչ աշխատավարձ կստանաս, ոչ կամավոր, կամավոր, եկե գրանց կլսեն դե։ Ոչ մի աշխատավարձի թեմա չկա։ Այս եկեն փոխ Այնպես մարդկանց ընտրեք, որ կնանան իրանք է բան բերեն։ Հա, ասախ տեղը գրանցում են, այս Հմիտաշի պիծաների վրան գրանցում է 250-ից 300 հազար փող է ամիսը։ 4 ամիս առաջ գրանցել է։ Մի հոգուն վրա ինքը ծախսում է միլիոն, 2 միլիոն փող հաճ։ Ինքը անսահմանափակ փող է տալում։ Նույնն է Քոչարյանը։ Անսահմանափակ։ Անցած տարի, անցած ռեսֆա Քոչարյանին է մարդու եղը Երևանի մեջը 100 հազար փող էր մեծերին։ 100 հազար։ Ես առեստ ավելի խոշոր փող էր։ Սին հոկտեմբերյան մինչև 50 հազար մեծերին փող էր տալի տաշի։ Մեր հոգին 50 հազար տալի։ Որոշել եմ բգենը որ ցիկի դժենն է, բակնիշի։ Տաշի տապոնով բավին կբաժնեն, մեկին, ոչ թե ցենը 10 հազար, 15 հազար, 30-40 հազարով։ Տոշա, 50 հազար։ Սա դաժիր է Կեցա, то իշքան, իշքան պետք է։ Կենո արտիկոյի փողը բերավ ստիստերի հետ շտաբի։ Տեսում եմ, դյադա, դու իմ գլոխս կուտես։ Չաթուլ դու իմ գլոխը հաշիվոր տերը պրծել ես։ Սաղը, սաղը Հասան մի ար։ Ստեղ ես 30 միլիոն փող կա։ Բերեն, ոտների միջից հետ են փողը։ Հա, ով կարող պոչի նստին կան, մնին ձեր տան մեջը բռնեն, կսեն գրասենյակն է, վсё։ Սախտանով բան է։ Ջուրը ձեր տան։ Թոխոմինակ մեզով չէ, դու ամյա Ռուսաստանից ով սես եկմեջը կաշխատի։ Ով սես, ով բարեկամ ունի, վայրան չկեչ։ Մի այնտեղ հարստներին արմեն ես թոպեները, սա հարստների վազին տրած է։ Ընտանիքին ոչ թե 160 հազար ռուբլի փող տաս գալես դելու համար։ Նայած ինչ չափ ընտանիք է անում։ Սա հարստները ֆինանսավորում են անում հայ համայնքի մեջ։ Դե Արմենը հայ համայնքի ղեկավարը ստեղ էլ եկավ միացավ Տաշիրին։ Ձևելով Նարեգում կար մուլտիմիլիոներ է։ Էդ էլ Արմեն լսում է, չգիտե ինչ ունի։ Խոշոր լսել է, ես կուտամ, մնացածն էլ դուք կսկան։ Բա չանցավ էլ երկրորդ ամսվա փողը տա։ Որ որ երկրորդի։ Ոնց մեզ 80 80 մտան։ Ո՞վ չանցավ։ Դե իրանք մի օր շուտ կուտան, հարին դերություն կուտան։ Էս այդ օրը մուֆտա է գնաց հրապարակ։ Այդ օրը ինձ է պիտի փող տային։ Բա ինչ կլինի։ Շեշպանի չտվի։ Մի հատ մի քյաբաբ ենք կերել։ Մի հատ մի քյաբաբ պիտի ուտեիք։ Հա, բա, Բերես պիտի տանիս մարդկանց։ Դե տվիժերին է բդեանեն հորտի։ Քո հորտի։ Հա։ Հորտես չէ ուզածը։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Կոմիտեն հորդորում է զերծ մնալ ընտրակաշառք տալու եւ այդ հանցավոր գործունեությունը տարբեր ձևական մեխանիզմներով քողարկելու արատավոր գործելակերպից, նախազգուշացնելով, որ նման յուրաքանչյուր դեպք արժանանալու է խիստ իրավական արձագանքի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։